Պարզվում է օդանավակայանում ռազմական ոստիկանները Հայաստան ժամանած տղամարդկանց ինչ-որ ծանոթագրեր են տալիս 25-օրյա հավաքների վերաբերյալ եւ կառավարության աշխատակազմի ղեկավարի տեղակալը ինչ-որ հայտարարել է, որ Հայաստան եկողներին պետքա տանենք վարժական հավաքների, ովքեր գալիս են ընտրելու։ Ուրեմն, այսինքն ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մարդկանց, ովքեր իրենց ընտրական իրավունքից օգտվելու իրավունք ունեն, կարող է տուրիստ են, չգիտեմ ինչ է, ասենք, մեկը միշտ էլ որքան ինքնաթիռ հիմա գալիս է, նույն քանակի ինքնաթիռ միշտ եկել է։ Այսինքն ի՞նչն է բանը, ինչ եք ուզում ասեք։ Ուզում եք ասեք առաջինը, բանակը մարդկանց պատժելու տեղ է։ Սրանով ամբողջ զորահանդեսի այդ PR-ը ջուրն եք լցնում, էս մեկ։ Երկրորդը, ինչ եք ուզում ասեք, ուզում եք ասեք, որ մարդիկ որ հայ քաղաքացի են, գան Լոսից, գան Մոսկվայից, գան Փարիզից, գան Սիդնեից, ինչ պետք է անեն, ասենք, չպետք է գնան ընտրության։ Բա ասում եք թող բերեն, թող գան, որ գան մեկա մեզ են ընտրելու, մի խեք այդ մարդկանց բան տալիս։ Բա կաղա ձեզ են ընտրում։ Այդ պատժում եք բանով, բանակուի զորահավաքով, հա։ Այդ ինչի մասին է ժողովուրդ։ Ուրեմն քանի որ վարչապետը հիմա վարչապետի տեխնացու է ու չունի Հայաստանը վարչապետ էսպայն արձակուրդի մեջ է։ Եվ քանի որ պայմանախարարն արձակուրդի մեջ, ես դիմում եմ գլխավոր շտաբի պետին, որպես բանակի էսպահին հրամանատարի։ Ուրեմն այդ ռազմական ոստիկանությանը արագ հավաքեք օդանավակայանից եւ կռուտիտներ մի արեք, թե բանա։ Մենք միշտ էլ հետախուզվող ենք փնտրում բան։ Ամոթա մի խափեք մարդկանց։ Բանակը մի վարկաբեկեք մեկ, բանակը մի վարկաբեկեք մեկ։ Եվ երկրորդ մի խափեք, թե մարդ եք հետախուզում, չգիտեմ ինչ եք անում։ Մի արեք նման բաներ։ Հայաստանի Հանրապետության ուղիղ քաղաքացուն եք հարվածում, պարզ չէ մարդիկ եկել են ընտրության թե չէ, պարզ չի ում են ընտրելու, դուք գլուխ եք գովում, որ ձեզ են ընտրելու, թող գան, եւ վերջինն է, որ բանակը ձեր համար բանտ չի, որ ձեր պատկերացումներով մարդ պատժելու համար բանի ծանուցագիր տակ, հավաքների ծանուցագիր տակ մարդկանց։ Եղավ, արագ, ստուգելու է, մի ժամ ժամանակ, մի ժամից հետո այրոպորտում եղավ ռազմական ոստիկանություն, մնացածը չեմ ասում ինչ եմ անելու։ Տարածեք սիրելի հայրենակիցներ։